Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Բարդ ենք տալիս մեր Տեր Աստծուն, որ այսօր էլ հավաքվել ենք իր ներկայության մեջ։ Ես ինձ հետևելով եւ մեր քրիստոնեական կյանքին հետևելով շատ հաճախ զարմանում եմ, թե ինչքան շուտ ենք մոռանում մենք Աստծո խոսքը եւ այս մեր մոռացկոտությունը մի քանի պատճառներից է գալիս, ամենակարևոր պատճառը երևի նաեւ որ շատ չենք խորում Աստծո խոսքի մեջ, Աստծո խոսքի մասին մինչդեռ Աստված, Տեր Աստվածը մեզ ասում է, որ գիշեր եւ ցերեկ պետք է խորենք Աստծո խոսքի վրա։ Մենք չենք կարդում, չենք մտածում, չենք մտաբերում եւ այսպես շուտով մոռանում ենք։ Եվ այս տարիքային բան էլ կա իհարկե, ես առաջ շատ լավ հիշողություն եմ ունեցել, ես որ գիրքը կարդում էի մի քանի էջ համարյա այսպես անգիր հիշում էի, տարիներով կամ ինչ-որ մի բան, որ գիտեի, հիշում էի, հիմա մոռանում եմ, շատ հաճախ շատ բաներ եմ մոռանում, մանավանդ տերմիններն եմ մոռանում, թե որ տերմինը ինչա նշանակում, բայց առաջ լրիվ գիտեի, այն օրը նույնիսկ այդ բառն էի մոռացե, տերմին բառ, ուզում էի հիշեի, ինչն եմ մոռանում, չէի կարում հիշեի, երկու ժամ չարչարվեցի, վերջը հիշեցի, ուզեմ ասեմ այսպես է, եւ քանի դեռ մեր խելքը աշխատում է եւ մենք պետք է Աստծո խոսքի վրա վարժվենք, այս մոռացկոտությունը այնպիսի բան է բերում, որ սատանան օգտվում է առիթից եւ մեզ սկսում է տարբեր փորձությունների մեջ, քանի որ մենք մոռանում ենք Աստծո խոսքը։ Այո, եւ դրա համար ասեցի, որ վարժություն է պետք, Աստծո խոսքի մեջ պետք է վարժվենք անընդհատ եւ անընդհատ, եւ ուզում եմ երկու հիշեցում անել, մինչև կանցնենք քարոզի բուն նյութին, որ պետք է կարդանք Պողոս առաքյալի Կողոսացիների թղթից, բայց մինչև այդ կուզեմ երկու կարևոր հիշեցում անել Աստծո խոսքից, առաջինը սա է, որ Տեր Հիսուսը քարոզելուց ասում էր, որ Աստծո թագավորությունը այստեղ այնտեղ մի փնտրեք, Աստծո թագավորությունը դրսում չի, Աստծո թագավորությունը ձեր ներսում է, ձեր մեջ է։ Սա շատ կարևոր, ուրեմն հիշեցում է մեզ, մանավանդ մեզ քրիստոնյաներիս համար, որ դրսի դուրս, մենք մտածում ենք դուրսը փոխենք, մոռանալով, որ նախ եւ առաջ Աստծո թագավորությունը մեր մեջ պետք է լինի, եթե մեր մեջ չկա, մենք չենք կարող դուրսը Աստծո թագավորություն տարածել։ Սա շատ կարևոր հիշեցում է, եւ մարդիկ, քրիստոնյաները սա մոռանալով Աստծո թագավորությունը իրենց մեջ տարածել, այսինքն լցվել Սուրբ Հոգով, այսինքն մոռանալով հնազանդվել Աստծո խոսքին, մոռանալով պատվիրանները պահել, փորձում են Աստծո խոսքը, Աստծո թագավորությունը տարածել ուրեմն դրսերում, որ անհաջող ուրեմն ընթացք է լինում, եւ մենք տեսնում ենք այսօրվա աշխարհի վիճակը, որ քանի գնում անհավատությունը շատանում է, սա մեզանից է, մենք այնպիսի քրիստոնյաներ ենք, որ Աստծո թագավորությունը կիսատ պռատ է մեր սրտերի մեջ, դրա համար էլ աշխարհում Աստծո թագավորության տարածումը ուրեմն այսպես դժվար է ընթանում։ Երկրորդ հիշեցումը, որ ուզում եմ անել մինչև քարոզի բուն նյութին անցնելուց, սա է, որ երբ որ Տեր Հիսուսը խոսում էր սամարացի կնոջ հետ եւ այդտեղ մի քանի հայտնություններ տվեց Տեր Աստվածը, եւ երբ որ աշակերտները եկան, ինքը աշակերտներին ասեց, որ հունցքը շատ է, մշակները քիչ, եւ աղոտ քարեք մշակների համար։ Հիմա ես ուզում եմ ամեն մեկս մեզ հարցնենք, հիշում ենք մենք այս խոսքը, եւ եթե հիշում ենք, արդյոք աղոտ քանում ենք մշակների համար։ Հունցքը իրոք շատ է, ամբողջ աշխարհը, մեր համար ամբողջ Հայաստանը, մեր շրջապատը այդ հունցքն է, եւ Տերը մեզ խնդրում է, որպեսզի մենք աղոտ քանենք այդ հունցքի համար։ Հիմա կասեք, Տեր Աստվածը, միգուցե ասեք, միգուցե մտածեք, ես մտածել եմ, Տեր Աստվածը ոնց պետք իմ աղոթքի միջոցով ենթադրենք Ֆրանսիայի նախագահին ավետարան քարոզի, ենթադրենք, մտքիս Ֆրանսիան եկավ, դուք կարող եք մեր վարչապետի մասին մտածել, ինչ ուզում եք մտածեք, մենք ծանոթ չունենք, մենք բարեկամ չունենք այդտեղ եւ այլն, հնարավորություն չունենք այդ մարդկանց հանդիպելու, բայց Հիսուսը այստեղ նմանեցնում է հունցքին, ասում է հունցքի տիրոջը աղոտ քարեք, դաշտ պատկերացրեք, մի հատ դաշտ, որտեղ ցորեն ա ցանված,
մեծ դաշտա եւ այդ դաշտի ծորենը ծորենից այդ մշակներից ասում որ այդ ծորենը ցանեն եւ հավաքեն Աստված աճեցնում է այդ Աստված անձրևա տալիս եւ մի խոսքով ծորենը աճում է եւ ծորենից եթե ծորենի հետ խոսես ծորենը խոսալ իմանալ կամ այդ մշակների հետ ասես այս ծորենը ուր է գնալու իրանք չգիտեն իրանք ցանում են եւ ծորենը աճում է հետո այդ ծորենից բան են անում ալյուր են սարքում մի մասը գնում է Ֆրանսիայի նախագահի սեղանին մի մասն էլ ես եմ ուտում որ մասն է գնում Ֆրանսիայի նախագահի սեղանին այդ ծորենից որ մասը ես եմ ուտում որ մասն է գնում դառնում պատարակ պատարակի բան դա մենակ տերը գիտի այսինքն հունցքի տերը գիտի մեր գործը բայց մենք պետք է անենք վստահելով հունցքի տիրոջը ահա հունցքի տերը մեզ ասում է որ մենք աղոթք անենք մշակների համար մեր մեջից պետք է մշակներ դուրս գան կամ մենք աղոթենք Տերը ինքը գիտի այդ մշակներին ոնց պիտի անի որպեսզի խոսքը ցանվի խոսքը որ ցանվեց եւ աճեց ոնց կգնա ում ոնց կհասնի դա մենակ Աստված գիտի երբ որ Պողոս առաքյալը խոսքը ցանում էր ինքը ի՞նչ գիտեր մի հատ Պարթև երիտասարդ պիտի դարձի գա հետո գա Հայաստան Հայաստանի թագավորին քարոզի եւ այդ թագավորը դարձի գա Հայաստանն էլ դառնա առաջի քրիստոնյա երկիրը Ինքը ցանում էր այդ խոսքը։ Եվ այդ խոսքից, ահա այդ Պարթև երիտասարդը, որ հետո կոչվեց Գրիգոր Լուսավորիչ, դարձավ հայոց ազգի դարձի ուրեմն պատճառը։ Կամ ինչ գիտեին քարոզիչները, որ քարոզում էին Հռոմում, որ այդ Հռոմից մի հատ աղջիկ գալու է գնա Վրաստանի առաքյալը դառնա Սուրբ Նինոն, իրենց ասելով, գիտեք, չէ՞ Թրիֆիմյան կույսերի մեջ ա եղել, երբ որ եկել են, ինքը գնացել է Վրաստան, այնտեղ ավետարանն է քարոզել վրացիներին դարձի աբերել։ Չգիտեին, բայց Աստծո վստահելով Աստծո խոսքն էին, ուրեմն, պահում։ Ահա այս երկու բանը այս երկու հիշեցումը անելով, որ նախ եւ առաջ Աստծո թագավորությունը դրսերում չփնտրենք, ապա մեր ներսն է եւ մենք ահա մեր ներսում է Աստծո թագավորությունը թույլ տանք, որ աճի եւ պտուղներ տա եւ երկրորդ հիշենք, որ աղոթելու ենք Աստծո թագավորության տարածման համար, մշակների համար, հունցքի համար եւ այլն, որպեսզի Տերը այս բաները, ուրեմն իր ժամանակին կանանի, կատարի, ինչպես ինքը կամենում է։ Իսկ հիմա անցնենք բուն նյութին, որը նույնպես կապված է այս բաների հետ, որ խոսեցինք։ Աստծո խոսքի մեջ շատ հատվածներ կա, որտեղ պատմում է Աստծո խոսքը մեզ ինչպիսին պետք է լինի քրիստոնյան։ Այդ հատվածներից մեկը վերցրել եմ Կողոսացիներին ուղված Պողոս առաքյալի թղթի 3-րդ գլուխը պետք է կարդանք եւ տեսնենք ինչպիսին պետք է լինի երկնքի քաղաքացին։ Մենք այս Քրիստոսի հարության այս օրերի մեջ Եկեղեցին մեզ հիշեցնում է, որ մենք երկնքի քաղաքացիներ ենք։ Մեր թագավորությունը Քրիստոսի թագավորությունը այս երկրից չի, երկնքից է։ Մենք էլ որպես երկնքի քաղաքացիներ պետք է այս երկրի վրա ապրենք։ Դրա համար այս շատ հատվածներ կա, ինչպես ասացի, բայց այս Կողոսացիների թղթի 3-րդ գլխից կկարդանք, որպեսզի եւ ամեն մեկս մեր մեջ կտեսնենք, արդյոք այս բաները կա թե ոչ մեր մեջ։ Հիշում եք, որ գնում ենք եկեղեցի, մեղաների ցուցակը կարդում է սարկավակը կամ քահանան, այսպես մեղքերի ցուցակը, այսպես եւ մենք լսելով, տեսնելով այդ մեղքը մեր մեջ կա, ասում ենք մեղա Աստծո, խոստովանում ենք, որ կա։ Եվ քահանայի միջոցով Տեր Աստվածը մեզ մեղքերի թողությունն է տալիս։ Ահա այսպես կարող ենք այս հատվածը կարդալ ամեն մեկս մեր սրտի մեջ տեսնենք արդյոք ես այսպիսին եմ թե ոչ, այս մեղքը գործում եմ թե ոչ, եր մեր սրտի մեջ Աստծո ներկայության առջև, մեր սրտի մեջ անկեղծ սրտով մեղա գանք։ Իսկ եթե տեսնում ենք, որ այսպիսին ենք, փառք տանք Տիրոջը, թող Աստված ավելի զորացնի։ Ուրեմն կարդում ենք Կողոսացիների 3-րդ գլխից, փառք Օրը, Որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Եթե Քրիստոսի հետ հարություն եք առել, ուրեմն վերին բաները փնտրեցեք, որտեղ Քրիստոսն է նստած Աստծո աջ կողմում։ Այստեղ ամեն մեկս մեր սրտի մեջ ասենք, ես Քրիստոսի հետ հարություն եմ առել, թե ոչ։ Եթե ոչ, ուրեմն պետքա դարձի գան,
պետքա Քրիստոսի հետ հարություն առնեմ, պետքա այն նախքին անձը վերանա ապաշխարությամբ դարձի գալով, պետքա մենք միանանք Քրիստոսի հետ եւ Քրիստոսի հետ հարություն կառնենք եւ Քրիստոսի հարության զորությունը կսկսի մեր մեջ գործել։ Իսկ եթե հարություն ենք առել, հավատացյալ ենք, եկեղեցի ենք գնում, հաղորդություն ենք ստացում, Քրիստոսի հետ մեկ մարմին ենք դառնում, ահա Պողոս Առաքյալը մեզ հորդորում է. Ուրեմն վերին բաները փնտրեցեք։ Հիմա ամեն մեկս մեզ հարց տանք, մենք վերին բաներն ենք փնտրում որպես հավատացյալներ, որպես քրիստոնյաներ, թե մեր ուշքն ու միտքը այս երկրավոր բաներն են։ Հարց տանք, եւ եթե տեսնենք այսպես, մեղականք Տեր Աստծո, առջև սրտներից մեջ անկեղծ սրտով, բայց վերի բաները փնտրեցեք, որտեղ Քրիստոսն է նստած Աստծո աջ կողմում։ Ինչ ասա նշանակում։ Սա նշանակում է, ես երկրի մեջ ապրում եմ, եւ ինչ որ անեմ, ինչ որ խոսեմ, ինչ որ մտածեմ, պետքա տեսնեմ Քրիստոսի տեսանկյունից, Քրիստոսը, որ Աստծո աջ կողմը նստած է։ Այս բաները նրա թակավորության աճմանը, բազմացմանը իմ մեջ եւ ինձնից դուրս նպաստում է, թե ոչ։ Սա է նշանակում վերի բաները մտածեք Քրիստոսի, որ ոչ թե ես գնամ այստեղ, տեսնեմ ես խոչընդոտա, գնամ գլուխս խփեմ վերի բաները մտածելով։ Այսինքն ամեն բան, որ մենք անում ենք մտքով, գործով, խոսքով, գործունեությամբ, պետքա Քրիստոսի ավետարանին նպաստի։ Սա է իմ իմաստը։ Այսինքն անընդհատ մենք ես եւ բաներ չանենք, որը կարող է խոչընդոտի Քրիստոսի ավետարանի տարածմանը։ Եթե Քրիստոսի հետ հարություն եք առել, ուրեմն վերի բաները փնտրեցեք, որտեղ Քրիստոսն է նստած Աստծո աջ կողմում։ Ուրիշ խոսքով ասած, փնտրեցեք ինչ որ հաճելի Աստծուն, ինչ որ Քրիստոսի ուզածն է։ Վերի բաների մասին մտածեցեք, եւ ոչ թե այն, որ երկրի վրա է։ Այսինքն երկիրը մեզ համար շատ խոչընդոտներ կարող են լինել եւ շատ իրավիճակներ կարող են լինել, որոնք հնարավոր է մեզ խանգարեն երկինք մտնելու։ Ահա մենք այդ ժամանակ պետք է երկնքի մասին մտածենք, վերի բաները մտածենք եւ հրաժարվենք այդպիսի բաներից։ Հրաժարվենք, որպեսզի վերի երկնքի ապրենք երկրի վրա որպես երկնքի քաղաքացիներ, որովհետև դուք մեռաք եւ ձեր կյանքը պահված է Քրիստոսի հետ Աստծո մեջ։ Պողոս Առաքյանը գաղտնիք է բացում մեզ համար, հոգեոր լուրջ գաղտնիք, դավանանք, եթե կուզեք, առաքելական դավանանք, ովքեր Քրիստոսի հետ հարություն են առել, այս երկրի համար մեռածը։ Դուք մեռած եք, ասում է Պողոս Առաքյալը, ձեր կյանքը պահված է Քրիստոսի հետ Աստծո մեջ։ Այսինքն այս կյանքը, որ մենք ապրում ենք, եթե Քրիստոսի մեջ չենք ապրում, մենք կյանք չենք ապրում։ Բոլորն էլ ապրում են, անհավատները, հավատացյալները, շները, կատուները, բան, բոլորը ապրում են, բայց մեր կյանքը էդի չի, մեր կյանքը Քրիստոսի մեջ, այսինքն մեր կյանքը Քրիստոսի կյանքը պետք է արտացոլի երկրի վրա։ Այսպես սովորական բառերով ասած, սա է, մենք պետք է մեռած լինենք այս երկրի համար, մենք պետք է ապրենք որպես երկնքի քաղաքացիներ։ Երբ Քրիստոսը, որ մեր կյանքն է, հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվեք։ Երբ որ Քրիստոսը, որ մեր կյանքն է հայտնվի, այդ ժամանակ ասում է դուք էլ պիտի հայտնվեք։ Այսինքն մենք դեռևս ծածկված ենք, մեր իրական դեմքը, այդ փառքը, որ Աստված տալիս է մեզ, մենք ունենք, հիմա չի հայտնվում։ Երբ որ Քրիստոսը հայտնվի, այն մարդիկ, որոնք երկնքում են, իր հետ կհայտնվեն, սրբերը, հրեշտակների բանը, մենք էլ որ երկրի վրա կլինենք այդ պահին, միգուցե մենք էլ կվերափոխվենք, չէ՞, եւ կհայտնվենք, այն ինչ որ Տեր Աստվածը, այն փառքը, որ Տերը տալիս է, մեզ բոլորիս կլինի։ Բայց ասում եմ, երբ որ ձեր կյանքը Քրիստոսը հայտնվի, մեր կյանքը Քրիստոսն է, ապրելը ինձ համար Քրիստոս է, ասում է Պողոս Առաքյալը։ Ուստի սպանեցեք ձեր երկրավոր անդամները բռնկությունը, պղծությունը, այսինքն այս դավանանքը տալուց հետո, այս գաղտնիքը, հոգևոր խորը գաղտնիքը հայտնելուց հետո, խորդ հայտնելուց հետո Պողոս Առաքյալը հորդորում է մեզ. սպանեցեք ձեր երկրավոր անդամները բռնկությունը, պղծությունը, անսանց կիրքը, չար ցանկությունը եւ ագահությունը, որ կրապաշտություն է։ Կարդում եմ այս մեղքերի ցանկը, որպեսզի մենք ամեն մեկս մեր սրտում, չեմ ուզում շատ երկար խոսել սրա մասին, բայց ամեն մեկս մեր սրտում
ուրեմն այս բանի համար մեղական, եթե կա իհարկե։ Սպանեցեք ձեր երկրավոր անդամները՝ բռնկությունը, բղծությունը, անսանց գիրքը, չար ցանկությունը եւ ագահությունը, որ կրապաշտություն է։ Չի ուզում Սուրբ Առաքյալը, որ մենք հուսահատվենք, եթե բռնկության մեղք են գործել կամ ինչ-որ բղծություն կա կամ ագահ են եւ այլն։ Չի ուզում, որ հուսահատվենք, կործանենք, ուզում են, որ մենք սպանենք սրանք եւ Քրիստոսի կյանքով վերանորոգվենք։ Ահա սա է հորդորը, որոնց պատճառով Աստծո բարկությունը գալիս է անհնազանդության որդիների վրա։ Այսինքն, եթե մենք չհնազանդվենք Աստծուն եւ անհնազանդության որդիներ լինենք, Աստծո բարկությունը կգա մեր վրա, ասում է Սուրբ Պողոս Առաքյալը։ Որոնց մեջ մի ժամանակ դուք էլ էիք քայլում, երբ ապրում էիք դրանց մեջ, այսինքն այդ մեղքերի մեջ, այս աշխարհի մեջ, երբ որ ապրում էինք, ահա Աստծո բարկության տակ էինք։ Բայց հիմա դուք էլ դեն նետեցեք այդ ամենը՝ բարկություն, ցասուն, չարություն, հայրություն, կեղտոտ խոսակցություններ ձեր բերանից։ Մի ստեք միմյանց, քանի որ ձեր վրայից հանել եք հին մարդուն իր գործերով։ Ո՞ւմ է ասում սա։ Ինչ եք կարծում, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Եկեղեցուն, մեզ, այսինքն քրիստոնյաներիս։ Այս բաները մենք շատ հաճախ կարդում ենք, ինչ-որ մարդկանց մասին ենք մտածում, մեր հարևանների, բարեկամների, բայց Աստծո խոսքը, երբ որ դու կարդում ես, քեզ է դիմում առաջի հերթին։ Հիմա ինձ դիմում է, ասում է, դու նետիր այս ամենը, բարկությունը, ցասումը, քեզ է դիմում, չարությունը, հայություն, կեղտոտ խոսակցություններ ձեր բերանից, մի ստեք միմյանց, քանի որ ձեր վրայից հանել եք հին մարդուն իր գործերով։ Հիմա նայեք, այսօր շատ է տարածված, այսպես ըստ մեր հավեսի ապրելը, ըստ մեր կամքի ապրելը, ոչ թե ըստ Աստծո։ Եվ սրանցից այս բոլոր բաները, որ կարդացի, մեր վրա մենք տեսնում ենք, եւ այսօր շատ է տարածվել սուտը։ Քրիստոնյաները առանց մտածելու սուտ են խոսում, բայց Պողոս Առաքյալը ասում է, առանց ոչ թե մտածելու, այլ հոգս քաշելու։ Պողոս Առաքյալը ասում է, դուրս նետեք այս բաները ձեր վրայից։ Մի ստեք միմյանց։ Մեր մեջ կան մարդիկ հիմա, միգուցե, որ այստեղ նստած են, արդեն այստեղ նստելով սուտ են խոսում։ Որ քրիստոնյա, այտենց եկել են քրիստոնյայի դեմքով կամ բանով նստած ենք, կամ կանգնած ենք, բայց սուտ ենք խոսում, բայց Աստված զարի ուրիշ բան է տեսնում մեզ։ Այսինքն մեր ներկա, մեր այստեղ գտնվել նկարա սուտ լինի։ Աստված չի ուզում, որ մենք չգանք ստե։ Աստված ուզում է մենք փոխվենք, նոր գանք։ Կամ այստեղից գնալուց փոխվենք, որ մյուս անգամ գանք։ Գոնե մի քիչ, գոնե մի քիչ, բայց լավ կլինի ամբողջովին փոխվենք, իհարկե։ Աղոտ քարեք մշակների համար, որպեսզի Աստծո թագավորությունը տարածվի։ Մի ստեք միմյանց, քանի որ ձեր վրայից հանել եք հին մարդուն իր գործերով։ Այս սուտ խոսելը, այսինքն բարկությունը, բանասանք հին մարդու գործերն են։ Մենք նոր մարդ ենք, նոր ծնված ենք, նոր Քրիստոսի հարությունով հարություն ենք առել։ Եվ հագեք նոր մարդուն, որ նորոգված է գիտությամբ ըստ իր արարչի պատկերի։ Հին մարդուն հանենք եւ նոր մարդուն հագնենք ըստ արարչի պատկերի։ Ուր ոչ հույն կա, ոչ էլ հրեա, ոչ թլպատություն, ոչ անթլպատություն, ոչ բարբարոս, չկա բարբարոս, կյութացի, ծառա կամ ազատ, այլ Քրիստոս ամեն ինչ է ամեն բանի մեջ։ Եթե մենք նոր մարդուն ենք հագել ըստ արարչի պատկերի եւ նորոգվել է մեր գիտությունը, մեր միտքը, մենք պետք է այսպես տեսնենք բոլոր մարդկանց։ Մեզ համար չպետք է լինի ոչ ազատ, ոչ ծառա, ոչ հարուստ, ոչ աղքատ, այսինքն ոչ ազգային տարբերություն, խտրականություն, ոչ սեռական խտրականություն։ Մեզ համար բոլորը պետք է լինեն Աստծո զավակներ, մենք բոլորս քույրեր եւ եղբայրներ ենք։ Այսպես ենք մենք մտածում, թե ոմանց ավելի առավելություն ենք տալիս ըստ դիրքի, պաշտոնի, ազգության, չգիտեմ, պետք է մտածենք, եւ եթե այսպես ենք անում, Պողոս Առաքյալը հորդորում է այսպես չանել, ասում է նոր մարդը ուրիշ ձևի պետք է մտածի։ Ո՞նց պետք է մտածի։ Հագեք նոր մարդուն, որ նորոգված է գիտությամբ, ըստ իր արարչի պատկերի, որտեղ Տեր Աստծո համար էլ նա մեռավ բոլորի համար, բոլոր ազգերի համար։ Տեր Աստվածը իր որդուն զոհեց բոլորիս համար, ոչ թե միայն հրեաների կամ միայն հայերի, բոլորի համար, եւ անձրև է տալիս չարերին եւ բարիներին, սպասելով մինչեւ չարերը դարձի կգան եւ բարի կդառնան։ Մենք էլ նույն միտքը պետք է ունենանք, ոչ հույն կա,
Ոչ էլ հրեա, ոչ թլպատություն, ոչ էլ անթլպատություն։ Չկա բարբարոս, սկյութացի, ծառակ ամազատ, միթե չկան, իհարկե կան, հույներ էլ կան, հրեաներ էլ կան, ռուս էլ կա, թուրք էլ կա, վրաց էլ կա, բայց այստեղ ուրիշ բան ասում։ Ասում եմ, երբ որ դու քրիստոնյա ես, դու այդ մարդկանց պետք է նայես որպես կամ կործանված մարդ, կամ փրկիչ, եւ քո եթե քո եղբայրն է, կապ չունի ինքը ինչ ազգա, եթե ինքը քրիստոնյա եղբայրն է, քո եղբայրն է, կամ քո քույրն է։ Սա է մեր բանը, այսինքն մենք նոր քաղաքացիություն ենք ստացել, հա՞։ Մենք նոր ազգություն ենք, եթե կուզեք, որը կոչվում է քրիստոնյա։ Քրիստոսն է ամեն ինչ ամեն բանի մեջ։ Ուստի որպես Աստծո ընտրյալներ, սուրբ եւ սիրելի, ձեր վրա հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, համբերատարությունը։ Ահա տեսնում ենք, որ Տեր Աստվածը Սուրբ Պողոս Առաքյալի բերանով ասում է, ինչ պետք է չանենք մինչև այդ, հիմա էլ ասում է, ինչ պետք է անենք։ Ուստի որպես Աստծո ընտրյալներ, սուրբ եւ սիրելի, արդյոք մենք Աստծո ընտրյալներն ենք։ Եթե Աստծո ընտրյալներն ենք, արդյոք սուրբ ենք։ Եթե սուրբ ենք, ապա սիրելի ենք։ Ձեր վրա հագեք գութը։ Շատ հաճախ մենք տեսնում ենք մեր քրիստոնյաներից մեջ անգութ, շատ անգութ վերաբերմունք, անգութ մարդկանց ենք տեսնում, ցավոք սրտի։ Եթե չլիներ, չէր Աստծո խոսքը չէր հորդորի մեզ այսպես անել։ Ուրեմն կա մեր մեջ այս բաները, որ Աստծո խոսքը հորդորում է, որպեսզի խղճանք էլի մարդկանց, գուտ ցուցաբերենք։ Ողորմությունը հագեք։ Շատ հաճախ մենք շատ անողորմ ենք լինում մարդկանց հանդեպ։ Քաղցրությունը, խոնարհությունը, շատ հաճախ մենք դառն ենք լինում մարդկանց հանդեպ եւ շատ ամբարտավան եւ հպարտ ենք լինում մեր կյանքում եւ մեր քույրերի, եղբայրների հետ շփվելու ցավոք սրտի։ Հեզությունը, համբերատարությունը։ Պողոս Առաքյալը կամ Սուրբ Հոգին Պողոս Առաքյալի բերանով մեզ հորդորում է, որպեսզի այս բաները անենք։ Սա ամենակարևոր բաներից մեկը այստեղ խոնարհությունն է։ Եթե մենք խոնարհվենք Աստծո առջև, Տեր Աստված այս ամեն ինչը կտա։ Խոնարհվենք եւ կատարենք իր հորդորները, պատվիրանները, իր հրամանները, ձեզ հավատացնում եմ, մենք երբ որ Աստծո իշխանության տակ անցնենք, մեր անձը մի կողմ դնենք, սպանենք ին մարդը եւ թույլ տանք, որպեսզի Քրիստոսի զորությունը մեր մեջ գործի, թույլ տալը սա խոնարհությունն է, էլի, որ խոնարհվենք Աստծո առաջ, մենք մեր ուզածը չանենք, ապա Աստծո կամքը կատարենք, այս մնացած բաները որպես նվեր կտրվի մեզ եւ կարողանանք մի ժամանակ, որ անխիղճ էինք, խղճով կդառնանք, որ անգութ էինք, կթառատ կդառնանք։ Խոնարհությունը շատ կարևոր է։ Մի դեպ պատմեմ եւ անցնենք, շարունակենք ցուցակը Պողոս Առաքյալի առաջարկած։ Շատ հաճախ մարդիկ, որոնք հպարտ են եւ փառասեր են, մտածում են, որ իրանք շատ խոնար են։ Ընդհանրապես այսպես է աշխատում սա։ Եվ մի պատմություն կա, որ եղբայրներից մեկը իր հոգևոր հոր մոտ է գնում, սա վանական պատմություն է, 5 դարերի։ Եվ ասում է, խնդրում եմ թույլ տուր ինձ, ես ուզում եմ երկաթե շղթաներ հագնել, այն ժամանակ տենց հատուկ բան ա եղել այդ ժամանակներում, շատ հազվագյուտ մարդիկ, ովքեր Աստծուց բան են ստացել, իրենց մարմինը ճնշելու համար վանքերում, ոչ թե աշխարհիկ մարդկանց մասնախոսքը, այսպես երկաթե բաներ են հագել տակից, որ այսպես մարմինը ճնշվի, բան շատ մարմնավոր բաների մասին չմտածեն, բայց սրանք շատ հազվագյուտ, այսպես միայն Աստծուց, սա այսպես պրակտիկա չեղել, էլի, բայց քանի որ այս մարդկանց բան են արել, մնացածը այսպես գովերքել են, փառաբանել են, բան, եւ շատ հաճախ մարդիկ տեսնելով այս բաները, որպեսի ոչ թե իրանք հպարտ լինելով, այսպես ուզում են խոնարհության կերպարանքը վերցնել, այս երկաթները հագնել, որպեսի մնացածներից գովեն որպես սուրբ, այսինքն այդ մարդը իր հպարտությունն է կերակրում, բայց սուրբի տեսքով, էլի, քանի որ այդ մարդկանց գովերքում են, այս այդպես էլ շատ հաճախ շատերը պահք են պահում, շատերը բան են անում, այսպես գործեր են անում, ոչ թե Աստծո համար, ոչ թե Աստծուն խոնարհվելու համար, այլ որպեսի ինչ-որ շրջապատներում գովերք են իրանց,
սա ուրեմն այսպեսի գաղտնիք կա, որ ես հոգևոր հայրը իմանալով, որ այս երիտասարդը հպարտ է իր սրտում, բայց չգիտի իր սիրտը, անդադ արգելում է, սա էլ շատ է յազվում, այնքան է յազվում, մինչև ասում է լավ, մի օր կասեմ, երբ գնում է բանը դարբինի մոտ, այս հոգևոր հայրը դարբինին ասում է, այս երիտասարդ բանականը կգա մոտդ, կասի, որ իր համար երկաթի բաներ սարքես, սենց ասի մի հատ իշխանություն ես չափալախի սրան, ասում է եղավ, վերջը, մի օր էլ գալիս այս երիտասարդը իր վանահոր մոտ, խնդրում է, որ թող ես երկաթներ հագնեմ եւ այլ, ասում է թույլ եմ տալի, գնա դարբին ասա, թող քո համար երկաթներ պատրաստի, մարմնի համար, որ հագնես շղթաները, բան, սա գալիս է, ասում է, ես ինչ հայրը ինձ ուղարկելա քո մոտ, որ երկաթներ պատրաստես իմ համար, ասում է, երկաթներ, ասում է, մի հատ սիլդա է տալիս սրան, այս վանականն էլ իր դարբին է խփում, կռիվ ասելու, վերջը երկուսով գալիս են բողոք վանի մոտ, վանահոր մոտ, վերջը, դարբնին ուղարկում ատուն, իսկ ես երիտասարդին ասում տեսնում ես, դու մի փոքրիկ խոնարհություն նույնիսկ չունեցար, որ երեսիդ խփում են, մյուս երեսը շուտ տայր, բայց ուզում ես այսպես մեծ-մեծ բաներ անես, փոքրիկ բաները չանելով, պետք չի մեծ-մեծ բաների ձգտել, դու դեռ հպարտ ես, դու չկարողացար մեկ վիրավորանք տանել նույնիսկ, որ մնաց այսպեսի մեծ ուրեմն բաներ անես, դու ուզում ես քո հպարտությունը սնես, ոչ թե Աստծո առաջ խոնարհվես, եթե խոնարհ լինեիր, իմ խոսքը կկատարեիր, ոչ թե անընդհատ քո ուզածը կպնդեիր։ Մի խոսքով, դարձյալ բերում ես երիտասարդին, որի համար փառք Աստծու, ու ինչ եմ ես պատմությունը, բայց շատ հաճախ մենք էլ ուզում ենք ինչ-որ բաներ անենք, բայց տեսնենք, Աստված ուզում է արդյոք, որ ես ես բան անեմ, ինչ-որ մեծ գործեր կամ ես իմ ինչեր, ես պետք է սա, այսինքն ես ուզում եմ իմ ուզածը անեմ, որ հետո որ մնացածներ գովան ինձ, սա է իմ ուզածը, բայց ես չեմ ուզում Աստծո կամքը կատարեմ, միգուցե Աստված ուզում է, որ դու լռես, բայց դու ուզում ես խոսաս, Աստված ուզում է, որ դու գործ չանես, բայց դու ուզում ես գործ անես, Աստված ուզում է, որ դու գործ անես, բայց դու ուզում ես չանես, այսինքն մենք պետք է նայենք Աստված ինչ ա ուզում, ահա այսպես ամեն մեկիս, եթե մենք մեր Աստծո ուզածները անենք, ոչ թե մեր ցանկությունները, Տեր Աստվածը իր թագավորությունը կտարածի մեր մեջ, եւ թագավորությունը սկսում է ներսից, մեր սրտից, արտաքին բաներով չի, ես ուզում եմ 65 հատ խաչ կախեմ վզիցս գամ, եթե ես խաչի կյանքը չեմ ապրում, այդ խաչերը ոչ մի բան են ասում, կարող եմ Վարդանին խաբել, Լևոնին, բան, սաղիթ կարամ խաբել, բայց Աստծուն չեմ կարող խաբել, ուրեմն մենք պետք չի, որ մենք իրար խաբենք, մենք չենք եկել այստեղ, որ իրար խաբենք, մենք եկել ենք, որպեսզի փոխվենք, որպեսզի Աստծո թագավորությունը մեր մեջ տարածվի, սիրելի քույրերս եւ սիրելի եղբայրներս, ուստի ամեն Աստծո ընտրյալ, հա, որպես Աստծո ընտրյալներ, սուրբ եւ սիրելի, ձեր վրա հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, համբերատարությունը, իրար համդուրժելով եւ իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ տրտունջ ունենա, ներեցեք միմյանց, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, ներեցեք միմյանց, ինչպես, ինչպես որ Քրիստոսը մեզ ներեց, մենք պետք է, այո, մենք անարժան էինք, Քրիստոսը մեզ ներեց, մենք պետք է մաքսավորի դիրքով միշտ լինենք Աստծո առաջ, Տեր ողորմին ինձ մեղավորիս, դրա համար Տեր ողորմյան ամենամեծ աղոթքն է համարվում առաքելական եկեղեցիներում, տարբեր լեզուներով, տարբեր ձևով են ասում, բայց նույնը դա է, Տեր ողորմին ինձ մեղավորիս, մենք էլ Տեր ողորմյան, այսպես ասում ենք, Տեր ողորմյա, չէ՞, սա մաքսավորի աղոթքն է, սա մաքսավորի դիրքն է, միշտ մեղավորի դիրքը, մենք ոչինչ չունենք Աստծուց պահանջելու, կամ եթե մենք ինչ-որ բաներ ունենք, մտածում ենք, որ ինչ-որ առավելություններ ունենք, կամ ինչ-որ բաներ ունենք, որ Աստված պարտք է մեզ, սա արդեն մենք Աստծուց հաշիվ ենք պահանջում, բայց այստեղ եւ եկեղեցին ասում է, որ մենք անարժան ենք, մենք արժանիքներ չունենք, եթե ունենայինք, Տերը կտա արժանավուն, բայց մենք ողորմություն ենք խնդրում, ողորմություն, որպեսզի մենք էլ կարողանանք Քրիստոսի նման ողորմած լինել մարդկանց հանդեպ, ներել իրանց, ներեցեք միմյանց, ինչպես Քրիստոսն էլ ներեց ձեզ, իրար հանդուրժելով, իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ ինչ-որ տրտունջ ունենա, եւ այս բոլորի վրա հագեք սերը, որ կատարելության կապն է, այս բոլորի վրա նոր, երբ որ մեր սրտ սիրտը փոխվի,
Քրիստոսի ուզած սիրտը ունենանք, այդ ժամանակ մենք կարող ենք ասել կամ մտածել, սկսել սիրո մասին։ Մենք բոլորս սիրուց ենք խոսում, լինելով անգութ, անողորմ մարդիկ։ Մենք բոլորս սիրուց ենք խոսում, մտածելով, որ մեզ սիրեն, չուզենալով փոխել մեր սիրտը, չուզենալով փոխել մեր կյանքը, մենք պահանջում ենք, որպեսզի դիմացինը մեզ վերաբերվի այնպիսին, ինչպիսին ես կամ, չորսենց լոզունգներ են լսել ենք տելևիզորներից, ինտերնետներից, թող ընդունի ինձ ինչպեսին, որ ես կամ եւ այլն, ասենց շուտ բաներ։ Այսպեսի ավետարան չկա, Աստված ասում է, դու պիտի փոխվես։ Ընդունում է Աստված քեզ ինչպեսին կաս, բայց փոխվելու պայմանով։ Ոչ թե ոնց որ կաս տենց էլ ընդունում եմ, տենց էլ ապրի, այդպեսի բան չկա, մենք պիտի փոխվենք։ Փոխվենք այս բոլոր բաները, որ կարդացի, սա մի հատ ժամանակ կա, լավ է։ Մի հատ էլ կկարդամ, այս բոլորի վրա նոր ասում է հագեք սերը։ Այդ ժամանակ այդ մեր սերը կեղծավորություն չի լինի, այլ իրոք կլինի։ Ես որ հիմա մեկին գրկում պաչում եմ, դու չգիտես իմ սրտի մեջ իրոք ես քեզ սիրում, թե կեղծավոր եմ պաչում։ Միգուցե հիմա կեղծավոր եմ պաչում, բայց որ սերը լինի, էլի կպաչեմ, բայց սիրով կպաչեմ արդեն, իսկականից, սիրուց կգա հետի։ Ես ուզում եմ, որ ես, դուք, Տեր Հիսուսն ա ուզում, ես ով եմ, որ ուզեմ, Տեր Հիսուսն ուզում ա, որ մենք անկեղծ լինենք, սիրով, բայց մենք շատ հաճախ հանդիպում ենք ոչ թե սիրո, այլ ոչ թե գթառատության, ոչ թե այլ սառը անտարբերության իրար հանդեպ, մենք շատ անտարբեր ենք, եվ այս սառը անտարբերությունը սպանում ա մեր ներսի, ուրեմն կրակը, որ Աստված դնում ա սկզբնական շրջանում, երբ որ մենք դարձի ենք գալիս։ Մենք բոլորս ընկնում ենք ժամանակ առ ժամանակ տարբեր պատճառներով, մոռացության պատճառով, սատանայի փորձությունների պատճառով, աշխարհի տարբեր տեսակի խնդիրների պատճառով ընկնում ենք այս բաների մեջ։ Դրա համար եկեղեցին անընդհատ հիշեցնում է նույն բանը։ Ամեն կիրակի հարության տոնն է տոնում եկեղեցին, ամեն անգամ նույն բաները, նույն քարոզներն է, ամեն անգամ կրկնվում է այս բաները, որովհետև որպեսզի մենք վերանորոգվենք, նորից վերանորոգվենք, նորից ավելի մոտենանք Աստծուն, եւ Աստված մեր մեջ փառավորվի, եւ Տերը մեր միջոցով փառավորվի, որպեսզի մարդիկ մեզ տեսնելով փառավորեն ամենասուրբ երրորդությունը։ Սա է Տեր Աստծո, ուրեմն կամքը մեր բոլորի համար։ Եվ այս փառքը անպայման չի, դու քարոզիչ լինես կամ եսիմինչ լինես, Աստված կարող է քարերից Աբրահամի որդիներ հանի, ով էլ որ լինես, դու Աստծո փառքը կարող ես տարածել, եթե թույլ տաս, որ Աստծո Սուրբ Հոգին քո հետ աշխատի, եւ մենք Աստծո փառքը կտարածենք այնտեղ, ավելի լավ այնտեղ, որտեղ որ Աստված ուզում է, որ մեզ տեսնի, եւ մենք այդտեղ էլ լինենք։ Մենք պետք է խնդրենք, որ Տերը իր թագավորությունը չմոռանանք, որ թագավորությունը մեր ներսն է սկսում, մեր ներսը թողած դրսերը սկսենք մարդկանց փոխել, մենք չփոխված, ավելի ավերներ կլինենք։ Եվ երկրորդ, չմոռանանք աղոթել Աստծո թագավորության համար, մշակների համար, հունցքի համար, որպեսզի Աստված այդ մեր աղոթների միջոցով էլ մեր ամբողջ երկիրը փոխի, մեր եկեղեցուն փոխի, մեր եղբայրակությունը, մեր իշխանությունը, մեր հարևաններին, ոնց, չգիտեմ, բայց Աստված կարա փոխի։ Մեզնից հասնում է սրա համար աղոթել եւ հավատով աղոթել, ոչ միայն աղոթել, այսինքն նաեւ փոխվել։ Մենք պետք է փոխվենք եւ աղոթենք այս բաները, այս երկու բանը շատ կարեւոր է։ Եվ այս բոլորի վրա հագեք սերը, որ կատարելության կապն է։ Եվ թող Աստծո խաղաղությունը իշխի ձեր սրտերի վրա, ձեր սրտերի մեջ, որին կանչվեցիք մեկ մարմնով, եւ դուք շնորհակալ սիրտ ունեցեք։ Նորից խոսած, որոշել էի շատ չխոսեի անկեղծ ասած, բայց այսպես ես էլ երևի քարոզչի սովորություն է, կարդում ես խոսքը, ինչ որ ուզում ես խոսած, բայց ես հիմա նորից Սուրբ խոսքն եմ կարդում, Սուրբ խոսքը լսեք ավելի շատ, ոչ թե իմ մեկնությունները, եւ տեսեք արդյոք այսպեսին ես թե չէ, տես արդյոք այսպեսին ես թե չէ, իրար հանդուրժելով, իրար ներելով, հա, ես կարդացինք, բոլորի վրա հագեք սերը, որ կատարելության կապն է, եւ թող Աստծո խաղաղությունը իշխի ձեր սրտերի մեջ։ Հարց տանք մեզ Տեր, ոչ թե տիրոջ, այլ մեզ, արդյոք Աստծո խաղաղությունը իշխում է մեր սրտերի մեջ, իշխում է, թե եվրոպեական տենց խաղաղությունը։ Կանչվեցիք մեկ մարմնով, եւ դուք շնորհակալ սիրտ ունեցեք։ Արդյոք ես ինձ համարում եմ մեկ մարմին իմ քույրերի եղբայրների, արդյոք իմ սիրտը շնորհակալ է, թե անընդհատ դժգոհում եմ, անընդհատ նեղվում եմ, սրան նրան նայելով նախանձում եմ։ Հարցերա,
որ պետք է մենք մեզ տանք։ Եթե այս հարցերը չտանք եւ ազնիվ չպատասխանենք, մենք խափված կլինենք Սատանայից եւ Աստծո թագավորությունը մեր մեջ չի տարածվի։ Թող Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակվի առատապես, կատարյալ իմաստությամբ, միմյանց սովորեցնելով ու հորդորելով, սաղմոսներով, օրհնություններով եւ հոգեոր երգերով։ Շնորհակալությամբ լի ձեր սրտերում Տիրոջը երգելով։ Եվ ինչ որ անեք, թե խոսքով, թե գործով, բոլորը Տեր Հիսուսի անունով արեք, գոյություն տալով Աստծուն Հորը նրա միջոցով։ Եվ թող թող Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակվի առատապես։ Արդյոք բնակվում է այն մեջ Քրիստոսի խոսքը, այն էլ առատապես։ Կատարյալ իմաստությամբ միմյանց սովորեցնելով, հորդորելով, սաղմոսներով, օրհնություններով եւ հոգեոր երգերով։ Թե մենակ այս բաները կատարվում է այստեղ։ Շնորհակալությամբ լի ձեր սրտերում Տիրոջը երգելով։ Երբ որ ես մենակ եմ, փառք եմ տալիս Աստծուն, երգում եմ իմ սիրտը Դավիթ թագավորի պես, թե ոչ։ Այս հարցերը ամեն մեկս պետք է տանք եւ ճիշտ պատասխան, ոչ միայն հարցերը տանք ու մոռանանք, ապա պատասխանները ստանանք Աստծուց եւ փոխվենք։ Իսկ եթե այսպես է, փառք տանք Աստծուն։ Եվ ինչ որ անեք, թե խոսքով, թե գործով, բոլորը Տեր Հիսուսի անունով արեք, գոյություն տալով Աստծուն եւ Հորը նրա միջոցով։ Ահա վերադարձանք երրորդ գլխի ամենասկզբի բանին, որ պետք է ապրենք որպես երկնքի քաղաքացիներ երկրի վրա։ Ինչ որ անում եք, ասում եք Քրիստոսի անունով արեք, Քրիստոսի փառքի համար արեք։ Հիմա այս երրորդ գլխի այս հատվածը նորից ուղղակի կկարդամ, ուշադիր լսենք։ Թող փառավորվի Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Լսենք եւ դառնանք երկնքի քաղաքացիներ այս երկրի վրա։ Եթե Քրիստոսի հետ հարություն եք առել, ուրեմն վերին բաները փնտրեցեք, որտեղ Քրիստոսն է նստած Աստծո աջ կողմում։ Վերին բաների մասին մտածեցեք եւ ոչ թե այն, որ երկրի վրա է, որովհետեւ դուք մեռաք եւ ձեր կյանքը պահված է Քրիստոսի հետ Աստծո մեջ։ Երբ Քրիստոսը, որ մեր կյանքն է, հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվեք։ Ուստի սպանեցեք ձեր երկրավոր անդամները՝ բռնկությունը, բղծությունը, անսանց գիրքը, չար ցանկությունը եւ ագահությունը, որ կռապաշտություն է, որոնց պատճառով Աստծո բարկությունը գալիս է անհնազանդության որդիների վրա, որոնց մեջ մի ժամանակ դուք էլ էիք քայլում, երբ ապրում էիք դրանց մեջ, բայց հիմա դուք էլ դեն նետեցեք այդ ամենը՝ բարկություն, ցասում, չարախոսություն, հայոյություն, կեղտոտ խոսակցություններ ձեր բերանից, մի ստեք միմյանց, քանի որ ձեր վրայից հանել եք հին մարդուն իր գործերով, եւ հագեք նոր մարդուն, որ նորոգված է գիտությամբ ըստ իր արարչի պատկերի, ուր ոչ հույն կա, ոչ էլ հրեա, ոչ թլպատություն, ոչ անթլպատություն, չկա բարբարոս, սկյութացի, ծառա կամ ազատ, այլ Քրիստոս ամեն ինչ է ամեն բանի մեջ։ Ուստի, որպես Աստծո ընտրյալներ, սուրբ եւ սիրելի, ձեր վրա հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, համբերատարությունը, իրար հանդուրժելով եւ իրար ներելով, եթե մեկը մյուսի դեմ տրճունջ ունենա, ներեցեք միմյանց, ինչպես Քրիստոսն էլ ձեզ ներեց, եւ այս բոլորի վրա հագեք սերը, որ կատարելության կապն է։ Եվ թող Աստծո խաղաղությունը իշխի ձեր սրտերի մեջ, որին կանչվեցիք մեկ մարմնով, եւ դուք շնորհակալ սիրտ ունեցեք, թող Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակվի առատապես, կատարյալ իմաստությամբ, միմյանց սովորեցնելով ու հորդորելով, սաղմոսներով, օրհնություններով եւ հոգեոր երգերով։ Շնորհակալությամբ լի ձեր սրտերում Տիրոջը երգելով։ Եվ ինչ որ անեք, թե խոսքով եւ թե գործով, բոլորը Տեր Հիսուսի անունով արեք, գոյություն տալով Աստծուն եւ Հորը նրա միջոցով։ Կանայք, նազանդ եղեք ձեր ամուսիններին, ինչպես վայել է Տիրոջով։ Այրեր, սիրեցեք ձեր կանանց եւ նրանց հանդեպ դառը մի եղեք։ Որդիներ, ամեն բանի մեջ հնազանդ եղեք ձեր ծնողներին, որովհետև դա է հաճելի Տիրոջ արծև։ Արջև, այրեր, մի գրգռեք ձեր զավակներին, որ չվահատվեն։ Ծառաներ, ամեն բանի մեջ հնազանդ եղեք ձեր մարմնավոր տերերին, որ ոչ թե առերես ծառայելով մարդահաճոների պես
այլ սրտի անկեղծությամբ եւ Աստծուց վախենալով։ Եվ ինչ որ անեք, սրտանց արեք, որպես թե Տիրոջ համար եւ ոչ թե մարդկանց, իմանալով, որ ժառանգության հատուցումը Տիրոջից եք ստանալու, որովհետեւ Տեր Քրիստոսին եք ծառայում, եւ ով որ սխալ է գործում, թող սխալի հատուցում, իր սխալի հատուցումը պիտի ստանա, աչառություն չկա։ Թող Տերը փառավորվի մեր մեջ, որպեսզի մենք իրոք ապրենք որպես երկնքի քաղաքացիներ այս երկրի վրա, որպեսզի Տիրոջ անունն էլ փառավորվի։ Եկեք ուխտ անենք մեր սրտերում Աստծո առջև, ասելով, որ Տեր, ես այսպես եմ ուզում ապրեմ, օգնիր ինձ այսպես ապրել, եւ ես այսպես պիտի ապրեմ, եւ այդ ժամանակ Տերը մեր մեջից մշակներ կհանի, որոնք Աստծո թագավորությունը կտարածեն, եւ այդ մշակը կարող ես դու լինել, եթե իհարկե ես բոլոր բաները եւ մնացած Աստծո խոսքի այն մնացած հատվածները, որտեղ պատմում է, ինչպեսին պետք է լինի ճշմարիտ հավատացյալը, ճշմարիտ քրիստոնյան, եթե այսպես ապրենք, հեքիաթների չհավատակ, մենք մեր սիրտը պիտի փոխենք, որ Աստված պիտի մեզ օգտագործի մեր շրջապատը փոխելու համար, ուրիշ ճանապարհ չկա, մենք պետք է այս երկրի վրա ապրենք որպեսի երկնքի քաղաքացիներ, մենք այստեղ թագավորություն չունենք, մեր թագավորությունը երկնքի թագավորությունն է, եւ մենք սպասում ենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի գալստին, մեր կյանքի գալստին ենք սպասում։ Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Ամեն։